Մոգեսանուլի, թե թեման ծանեն միխարերին տեմ ուստատաղթին, համդեն մեկ իտխան մինտա դակիսան։ Հողնասի մատլովա մեկ ծանեն բամիխարդան։ Հոմս պերոշի մուշավտա իղեր եպ թուարա կինեստե դիկաս։ Հիտադակ մուշավ պալիատուրի խոսպիշի, թե թուարդի դետատար մոնասրտան արսելի սասնավում սանց։ Սադաց ձիրիտադատ կինեստետիկա, իս դարդի ռումելից վխմարեպա պացինկրտան մուշավ։ Համ նիշնոլով առուս կինեստետիկ ասպ իրադատ շեն թվիստա շենի պրոպեսի ուրի սակմիանով իստույս։ Սերի ձազած չեմ թվիս մենգոնի ապոլազ է նիշնելովանի այմիտրում է թվիտոն մակ պրոբլեմ է բիճամթելով պացիենտեր թանում, իմարդեպաշը իսերու իմարդույսաց ունտքի ունելու էիքոս պլանայրը իս շեսուլեպուլի մուշավովեպի, հած այուցիլեպելի է պացիենտան, կինտա հիգիենիս դացույս մխրումտա, կինտա ճանտելովուսումտա։ Մե ապտա բերբի ավատ խոպի ուջախսիտա, մի գութի ռամդենատ վազիան եմ դիկ, ուելս դա ինդում ետես չեմ թավուս, թյթով չեմ կմետ է բաշ։ Հա գավլենաս ամչնեմ պացիենտեպս է։ Մերկ արգաչեմ իս վերշերով բարոշտասախիս ավատղոպեպս, մե շեմինց ես կամարդու բատությարով, մե ուպրովան էպտի, վիդրեմ ու կետ էպտի, իմիտոր ու արմիտվարիս ծնեպտի մատ ուտգոմարյովաս, մատ չեսած լեգլովլեպս, դա մատ դամոգի դեղուլեպաս մի ուղթիրու թորմ է շեիցլեպ ադամիանիս սուղ խոպիրի մումսախուրեպա միսի, ոլանայերի մորալուրի, պիզիկուրի դգոմարյովիս դացույթ, ես մողթսա մարդոք ինեստետիկա, անով մե մի ուղթիրու մոծրովա խոպիլա ադամիանիստվիս, սիցոցխիս մա� Հայցում է բետի միտվոր նամգիլը դարամարդոմ է մե թուվին մեզ վիչնով, դա թուվին մեզ թանքոնի է ու թիրթովա, որաս գավացան ես ու ծնեբարով, թուրմ է շեիցլեպա իսետի մոծրով է բիտա, իսետի ուրդի էրդի կմետ է բա, ռաշությում է Հոգոր պիքրով հատոմարի միշվելովանի գինեստետիկի սպերոշի շեմտգով մի սագան մանատվլև լոյ էտ ադակրպի, սատրեն էրու գանատվլև ամա պխետովու բոշի։ Չերի միտորով մեր թրիրում մարդուկ գինեստետիկ առապելապերի մինդա անչիս դեղ ար, մինդա գրաղացասում, ստիլ օպտմանրամ, չպեն միույիցղերտ ձիրիթաց։ Միգելիա պացիենտեպտա մի մարդուլ է բաշին, ռոտեսաց թունդաց ավիկոտ է խոսպիսիս մի գոմարովա, ռոտեսաց էրդ գուարի Իսրոմ ես ունդը գավի միորը թունդաց ծելից աչի ոտղջել, անու կարտալ ուրատ որդուկա, սավլեպ առամարդով ակսիենցի առամարդով եկ թնեպտաներթատ, մինց են սախուրեպի են ամպացիենտ էպս, մեր թրիրու ես այս այուցիլ է դ
მე უფლებას არ მაქვს, მე მგონია გავკეთო ის კაცი. ამას მიკეთებს მარტო, ანუ ამის საშუალება მეძლევა სწავლაში და თეორიულ და პრაქტიკულ მონაცემებში. კარგი. წარმოგიდგენია თუ არა შენ თვითონ კინესთეტიკის უფრო ღრმად შესწავლად და გააგრძელებდი თუ არა სწავლას? მე დიდი ხანია შენი წარმოგვიდგენია, შეკია მაგ ურთიერთობა ამ ცნებასთან. მე ვთვლი, რომ ეს არის ბოლომდე შეუცნობადი, როგორც ადამიანი შეუცნობია თავისი ინდივიდუალიზმით, ინდივიდუალიზმით. თან რამდენადაც ფიქრობ, რომ შენ მიდიხარ ჰორიზონტამდე, ჰორიზონტი შენგან მიდის. ესე ამაში სწავლებაც, მითუმეტეს ადამიანის მონაცემები იმდენად დაფარულია თვითონ პირადად ადამიანისგან, რომ სხვა საერთოდ მაგას ვერ შეიცნობს და მე ვთვლი, რომ ეს უნდა ყოველთვის იყოს შეცნების და კვლევის საგანი. ანუ გაგრძელებს აუცილებლად. ჩემთვის ეს იყო ბევრი მისწავლია სადღაც, ბევრი საინტერესოც მქონია ჩემ ცხოვრებაში სწავლების მიხედვით. დღეს ჩვენმა ერთ-ერთმა თანა კურსელმა თქვა, რომ როგორ თქვა ან ჯარში ან სადღაც როგორ გამოვიყენოთ. მე ეს ბედნიერება მქონდა, ჩვენ რაღაცებს გვასწავლიდნენ, მაგრამ ერთადერთი, რასაც არ ითვალისწინებდნენ, მოძრაობების შესწავლას, კინესთეტიკას და ყველაფერს ვაფუჭებდით ნამდვილად შემიძლია თქვა სრული ათი ჯარში, რომელსაც მაშინ ეგონათ, რომ იყვნენ ძალიან მაგრი. რა კავშირი აქვს შენთვის კინესთეტიკას და სიცოცხლის ხარისხს? რამდენად მეტად მე სწავლობ არა, შევიგრძნობ კინესთეტიკას, მით უფრო ხარისხიანია ჩემი სიცოცხლე. მე ასე ვთქვი. ძალიან დიდი მადლობა. უღმეს მადლობა თქვენთანაც და დიდი სურვილი მაქვს ყოველთვის გავაგრძელო ამის სწავლა და ამის შეცნობა. Thank you.